Ֆորտունայի եթերում Լատվիան ժամը ես Անետ Կարպետյանը բարևձեզ։ Այսօր ապրիլի 7-ն է մայրության և գեղեցկության տոնը օրվակապակցությամբ ուղերձը հղել Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Սիրելի կանայք, մայրեր, քույրեր, ջերմորեն շնորհավորում եմ ձեզ ապրիլի 7-ի մայրության և գեղեցկության տոնի արդիվ։ Սուրբ Մայրամ Աստվածածնի անվետմամբ սրբագործված այս տոնը կրկնակի խորհուրդ ունի և առավել կարևորվում է, քանի որ հնարավորություն է տալիս վերստին խոստովանելու ձեր նկատմամբ ունեցած մեր անսահման սերը, հարգանքն ու երախտագիտությունը։ Այսօր մեր ամենաառաջնային խնդիրներից մեկը վաղվա հուսալի ապագայի հանդեպ հավատի ու մատաղ սերնդի մեջ հայրենասիրության անկոտրում ոգու դաստիարակումն է, և այդ պատասխանատվության մի զգալի մասը դուք եք ստանձնել։ Սիրելի կանայք, մոր ու կնոջ նկատմամբ սիրո ու երախտագիտության դրսևորումները հայկական մշակության բաժանելի մասն են կազմում։ Դուք եք մեր կյանքի լուսավոր այն կետը, հանուն որի մենք ունակ ենք հաղթահարելու անգամ դժվարահաս բարձրունքները։ Հայ ընտանիքի ամրությունն ու հաջողություններն ավանդաբար խարսխված են եղել ձեր հոգատարության ու անձնազոհության վրա, ուստի առավել քան կարևոր է ձեր դրակատարությունն այսօր, երբ մեր երկրի առջև բազմաթիվ մարտահրավերներ կան ծառացած։ Կրկին անգամ շնորհավորելով ձեզ մաղթում եմ, եղեք միշտ երջանիկ, կենսուրախ ու լավատես, կենսատու ու արարող լույսով լցրեք մեր կյանքը, ձեզ անսպար սեր ու հաջողություններ եմ մաղթում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյան։ Շառնակում ենք, այսօր հայ առաքելական Սուրբ Եկեղեցին նշում է ավետման տոնը, այժմ տեսանյութ Գուգարաց թեմից։ Ապրիլի 7-ը հայ եկեղեցու տոնացույցում անշարժ տոն է և կոչվում է ավետման տոն։ Սուրբ ավետարանի պատմությունից տեղեկանում ենք, որ Գաբրիելը Ռեշտակը իջնում է Գալիլեայի Նազարետ քաղաքը և ավետից տալիս Սրբուհի Մարիամին, որ նա պետք է դառնա ընդունարան ամենակալ փրկչի և նրանից ծնվող ավետինական թագավորն է լինելու, և որ Սուրբ Մարիամը դարձել է շնորհընկալ, արժանանալով Աստվածամայր լինելուն։ Սուրբ Տիրամայր Մարիամը դարեդար մշտապես դարձել է սրբությանը, խոնարհության, քաջության ու անարատության բացառիկ օրինակը կանանց համար։ Գաբրիելը Ռեշտակաբեթի ավետիսը ողջ մարդկության սրբագործման ու փրկության ավետիսն էր, և Սուրբ Կույսը Աստվածածին Մարիամը այն հողեղեն ու երկրածին Ռեշտակն է, մաքուր տապանակը, անկեզ մորենին ու մաքուր տաճարը, ուր Աստված հաճեցավ իջնել ու բնակվել։ Լինել մայրը Հիսուս Փրկչի աշխարհից մեծագույն ցնծությունն ու ուրախությունն էր, որով պատվվեց Սուրբ Մարիամը և դարձավ բարեխոսն ու պահապանը բոլոր մայրերի ու նրանց զավակների։ Մայրությունը միայն լոգ զավակներ ունենալու բերկրություն չէ, այլ զավակներին իրական աստվածաստեր մեծացնել։ Սուրբ Աստվածածնին նվիրված յուրաքանչյուր տոն ենթադրում է, որ ուխտի օր է Աստվածածնի անունը կրող բոլոր եկեղեցներում և սրբատեղիներում։ Այդ օրը առանձնակի լեցուն էր Վանաձորի Սուրբ Աստվածածնին եկեղեցին։ Օրհնյալ եղերուի շնորհակալություն երթայ քաղաքությամբ և Տեր Հիսուս եղեցին ձեզ ընտանեսյանսդ, ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, թող Տիրամոր բարեխոսությունը և նրա աղոթքները հավետ ուղեկցեն մեզ ամենքիս, և նրա սուրբ և անաղարտ պատկերը, նրա կերպարը հավետ օրինակ ծառայի հայ կանանց, երդասարդ մայրերին և օրորդներին։ Թող Սուրբ Աստվածածնի աղոթքը պահաբան լինի ողջ հայությանը, ամեն։ Ավետման տոնը ամենայն հայոց նորին Սուրբ Օծություն Տեր Տեր Գարեգին II կաթողիկոսի տնօրինությամբ հրճակվել է մայրերի օրհնության օր։ Դիվան Գուգարաց թեմի։ Շանակում ենք թող աշկումը սպիտակի, տարածաշրջանի Ջրաշեն համայնքում Թորոսյան քույրերը երկրաշարժի հետևանքով հաշմանդամություն են ձեռք բերել, 42 տարի անց նրանք մայրացել են, Թորոսյաններին հյուրընկալվել է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Մարիամն ու Անգելինան մեկ ամսական են, ապրում են Լոռու մարզի Ջրաշեն համայնքում։ Լոռու մարզպետը նրանց առաջին հյուրերից մեկն է, մարզի ղեկավարն առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետի ուղեկցությամբ Թորոսյանների ընտանիքում։ Հայ ընտանիքի ամրությունն ու հաջողություններն ավանդաբար հարմատացած են եղել հայ կնոջ հոգատարությամբ ու անձնազոհությամբ։ Թորոսյան քույրերին ոչ տարիքը, ոչ էլ հաշմանդամության սայլակը չէր խանգարել սնել ու դասիրակել փոքրիկների, զգալ մայրության բերկրանքն ու հայ ժողովրդին նաև պարգևել ապագա մայրեր։ Մարզի ղեկավարն ուսանել է համարում կանանց որոշումն ու կրկնակի շնորհավորում, մաղթելով միայն երջանիկ մայրություն։ Ձեր այդ ուժը, ձեր կամքը ուզում եմ, որ փոխանցվի մեր բոլոր երիտասարդ մայրերին, այն աղջիկներին, ովքեր մայրանալու ցանկություն ունեն։
Սա մեզ համար շատ կարևոր, հատկապես այս օրերին, երբ որ մեր սահմանում մի փոքր լարվածություն կա, պատկերացրեք, որ Լամբարյանի հետ որոշեցինք, զանգեցինք գյուղապետի հետ, բժշկի հետ պայմանավորվեցինք, որ անպայման գալու ենք ձեզ շնորհավորենք այս սուրբ տոնը, որովհետև դուք իրոք արժանի եք և օրինակ եք մեր բոլոր երիտասարդ աղջիկների ու կանանց. Թոսյաններին անակնկալ նվերներ, փոքրիկներին էլ դրամական աջակցություն ու նաև պատրաստակամություն մշտապես աջակցել ու նրանց անհոգ ու առողջ մանկությունն ապահովելու հարցում լինել ընտանիքի կողքին։ Սա հյուրերի դեմս մարզի ղեկավարի խոստումն է։ Անակնկալ ուներ նաև համայնքի ղեկավարը։ Աջակցությունների սկիզբն է սա միայն, այն շարունակական է լինելու, խոստանում են վերջիններս։ Առողջությունը լի, հաջողությունը լի, իրան ձեռի երկար լինի, մեզ էլ օգնության դեպքում օգնի։ Սուրբ Մայրամ Աստվածածնի ավետման, մայրության և գեղեցկության տոնի արթիվ թոսյաններին շնորհավորելով մարզի ղեկավարը դարձյալ խոստացավ, կարվի ամեն ինչ, որպեսզի Անգելինան ու Մայրամն իրենց մայրիկների հետ մշտապես շփտան։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ջրաշեն։ Եվս մեկ բարի լուր սպիտակում Նիկողոսյանների ընտանիքում լույս աշխարհ է եկել 10-րդ երեխան, փոքրիկի առողջությամբ հետաքրքրվել է Վաչե Մատինյանը։ Մեծ սանը Տաթևիկա, Արևիկ, Սիրուն, Մայրաննա, Ալիսիա, աղջիկեր անցնեմ ասեմ, տղերանցը Սլավիկ, Սոսո, Մացո, Նարեկ, մեկ է Նարե, զույգի թայ աղջիկը։ Լիլիթ Նիկողոսյանն է, որ աղաջ լույս աշխարհը բերել իր 10-րդ երեխային։ Վերջինիս անվանակոչել են Ալիսա։ Մայրիկը նշում է, որ երեխաների անուններն ընտրել են պատահական սկզբունքով։ Ընտանիքի 10-րդ երեխան ծնվել է ապրիլի 5-ին։ Երեխաների ծավակը Տաթևիկը արդեն հասցրել է ամուսնանալ և կազմել իր ընտանիքը, իսկ մյուս ծավակներն ուրախ են, որ իրենց ընտանիքը համալրվեց եւս մեկ երեխայով։ Մեծը 16 տարեկան ամուսնացել է։ Ին 8-ն էլ տանն են, ես 9-րդն էլ, այդ 10-րդ էլ ունեցել եմ։ Լավ են, երեխեք են, դպրոց են, այդ հմսախ դպրոցական են, իրեք են տանը։ Լիլիթի ամուսին արտասահմանում էր, երբ իմացավ դստեր ծննդյան մասին լուրը։ Վերջինը շուտափույթ վերադարձավ հայրենիք։ Ինքը ստեղ չէր, նորայիկ է, երկու օր իրականն էլ, ինքն է շատ լավ անթուն է, ուրախ է, որ 10-հատ երեխա ունի, ինքն էլ է ուրախ ու երջանիկ։ Մայրության և գեղեցկության տոնների, ինչպես նաև մայրանալու կապակցությամբ արդեն մի քանի օր է Լիլիթ Նիկողոսյանին ուղղված շնորհավորանքները չեն դադարում։ Շնորհավորում են հարազատներն ու ընկերները, իսկ Վանիկ Ասատյանը երեխային նվեր, իսկ մայրիկին ծաղկեփունջ նվիրեց։ Հաշեմ Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Սպիտակ։ Քաղաքային արագարձագանքման թեմի ստեղծման նպատակով Վանաձորում են անցկացվում ուսումնավարժություններ։ Նպատակն է պատրաստել փրկարարներից, բժիշկներից համապատասխան կառույցներից ընդգրկված թիմ, որը հանկարծահաս աղետների ժամանակ կօգնի խուսափել վնասներից։ Ուսումնասիրության առավել կարևոր փաստերը գրի առել Հանի Հարությունյանը։ Նախապես մշակված սցենարով Լոռու մարզի քաղաքային արագարձագանքման թիմը 36 ժամ շարունակ կկատարի որոնողափրկարարական աշխատանքներ։ Վարժանքների համար նախատեսված ճամբարը հագեցված է շվեցարական մարդասիրական օգնության ծրագրի տրամադրած անհրաժեշտ սարքավորումներով, որոնք հանկարծահաս աղետների ժամանակ կօգնեն նվազեցնել վնասների չափը։ Արտակարգ իրավիճակների նախարարության մասնագետների կողմից գնահատվել է մարզերում ռիսկայնությունը, և ըստ այդմ հանրապետության 4 մարզեր և 1 կենտրոնակայան հագեցվել է նմանատիպ գույքով և սարքավորումներով։ Լոռու մարզի քաղաքային արագարձագանքման թիմը որոնողափրկարարական աշխատանքներ իրականացնելու հնարավորություն կունենա սցենարով նախատեսված 7 տեղամասերում։ Մենք շվեցարական ծրագրով ստացել ենք գույք և սարքավորումներ, որը որ տիրապետելու համար անց են կացել համապատասխան պարապունքներ և այսօր անց է կացվում որակավորում։ Այսինքն համապատասխան մասնագետների կողմից ստուգվում է, արդյոք մեր ծառայողները տիրապետում են սարքավորումներին և այն գիտելիքներին, որը տրվել է երկրաշարժի դեպքում օգնություն ցուցաբերելու, դիակներ հանելու, աստված մի առ ասեն նման աշխատանքները։ Հայաստանում արդեն 5-րդ քաղաքային արագարձագանքման թիմն է անցնում ներքին որակավորում։ Որակավորումը կատարվում է միջազգային չափորոշիչներին համապատասխան հարցաշարի միջոցով, որը հաստատվել է արտակարգ իրավիճակների նախարարի կողմից։ 2015 թվականին Հայաստանի արագարձագանքման թիմն անցել է արտաքին որակավորում ՄԱԿ-ի կողմից, և Հայաստանն այժմ ունի արագարձագանքման թիմ, որը դրսի խոշոր աղետների ժամանակ կկարողանա օգնության հասնել։ Թիմը հագեցված է միջին որոնողափրկարարական թիմի ամբողջ գույքով,
անձնակազմով, ինքը ինքնաբավ կարող է 10 օր ցանկացած տեղ առանձին աշխատել, այսինքն թիմ ունի կառավարում, ունի որոնման սարքավորումներ, ունի փրկարական սարքավորումներ, համակողմանի ապահովում ունի եւ բժշկական բաղադրիչ։ Այսօրվա այս որակավորմանը նաեւ մասնակցում են մեր շվեցարիայի գործընկերները, որոնց աջակցությամբ այս թիմի գույքը ապահովվել, այսինքն գույքային մասը ապահովել են իրենց կողմից, եւ նաեւ համատեղ ուսուցումներն իրականացվել թիմի անձնակազմին։ 2015 թվականին Հայաստանը նաեւ ՄԱԿ-ի կողմից է որակավորում անցել մեր թիմը, եւ այժմ Հայաստանը համարվում է ՄԱԿ-ի ինսարակի լիիրավանդամ, ունենք որակավորված մի հատ արտաքին որակավորման թիմ ունենք, որը որ բանը դրսի խոշորագետների դեպքում արձագանքել են։ Հիմա մենք նաեւ ներքին կարողություններ ենք զարգացնում, այսինքն մենք սա անում ենք առաջինը խոշոր աղետների դեպքում մեր երկրում արձագանքելու համար, բայց այսպիսի թիմերը նաև իրենք պատրաստ են դրսում արձագանքելու համար։ Արագարձականքման թիմը իր մեջ ներառում է փրկարարներ, բժիշկներ, սեյսմիկ ծառայության մասնագետներ։ Սցենարի առավոտյան ժամը 6:50-ին հնչած հազանգով փրկարարները տեղեկացել են երկրաշարժի մասին, որը տեղի է ունեցել Երևանում։ Արագարձականքման թիմը շտապել է դեպքի վայր օգնություն ցուցաբերել տուժածներին։ Բազմահարկ շենքի աստիճանավանդակի վնասված լինելու պատճառով բուժաշխատողները չեն կարողացել օգնություն ցուցաբերել 4-րդ հարկում գտնվող վիրավորներին։ Փրկարարները տեղային ուժերով կատարել են ամրակապման աշխատանքներ, առաջին օգնությունը չի ուշացել։ Խաղարկային երկրաշարժին իրենց մասնակցությունն են ցուցաբերել Կարմիր Խաչի կամավորները։ Խաղական որոնողական փրկարարական խումբը սկսել աշխատանքները, աշտանավանդակը վնասված է, հենց այս պահին կատարում է ամրակապման աշխատանքներ, ամրացնում են աշտանավանդակը, որպեսզի հասանելի լինի, փրկարարները կարողանան բարձանալ 4-րդ հարկ։ Ժամային առումով աշխատելու են փրկարարները 4 ժամ, որտեղից որ դուրս են բերելու 1 դիակ, 1 դի եւ 1 տուժած։ Կատարվելու է տարբեր աշխատանքներ, տարբեր հատուկ փրկարարական գործիքներով, որոնցով ստուգվելու է մեր փրկարարների աշխատանքային հմտությունը եւ գիտելիքները։ Փրկարարները կաշխատեն հերթափոխով նրանց կողմից պատրաստված բազան, նախատեսված է հանգստի առաջին բուժօգնության եւ հետագա գործողությունների կազմակերպման համար։ Անի Հարությունյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Հիմա նոր ճամանային լարվածության մասին հիշեցնենք, որ Լոռու մարզում ստեղծվել է Լոռի Արցախ հանձնախումբ, որը մարզից ուղարկվող օգնությունները համակարգում է եւ դարձնում առավել հասցեական։ Գործում է նաեւ թեժգից Լոռու մարզպետարանում 0322-204-13 հեռախոսահամարով։ Վաղարավոտից մարզկենտրոնում ակտիվ երիտասարդները առաջնագծում կանգնած զինվորներին օգնություն ցուցաբերելու նպատակով կազմակերպել էին առաջին անհրաժեշտության իրերի և սննդամթերքի հավաքագրում։ Նախագահի հրապարակում, այնուհետև Արցախ բուրակում ուսանողների կազմակերպած ակցիային ակտիվորեն մասնակցեցին քաղաքի և հարակից բնակավայրերի բնակիչները, իրենց հնարավորությունների սահմանում հագուստ հիգիենայի պարագաներ, երկար պահպանվող սննդամթերք, նպարեղեն և այլ անհրաժեշտ պարագաներ բերելով։ Կեսօրից հետո արդեն Վանաձորի Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում Լոռու մարզի տարածաշրջանի բոլոր խոշոր համայնքներից անհրաժեշտ պարագաներ և սննդամթերք բերվեց։ Նախաձեռնությունն իրականացվում է Լոռու մարզպետարանի և Գուգարաց թեմի վերահսկողությամբ։ Միջոցներ են ձեռնարկված օգնությունների հավաքագրման, առաքման ողջ գործընթացը թափանցիկ դարձնելու, յուրաքանչյուր աջակցության մասին հանրությանը իրազեկելու համար։ Սա Լոռի Արցախ հանձնախմբի նախաձեռնությունն է։ Մենք անելու ենք ամեն ինչ, որ մեր զինվորը ոչինչի կարիք, մեր եղբայրները ոչինչի կարիք չունենան, եւ հավաստիացնում եմ ձեզ, որ այստեղ կանգնած յուրաքանչյուր երիտասարդ պատրաստ է ամեն պահի բացի թիկունքում ամուր կանգնելուց լինել նաեւ սահմանում մեր զինվորի կողքին ուսուցի տված մարտնչել թշնամու դեմ։ Նախաձեռնության իրենց ներդրումն ունեցան նաև Վանաձորի 11-րդ, 30-րդ դպրոցի աշակերտներն ու տնօրինությունը։ Վերջիններից ջանքերով սահմանին կանգնած զինվորների, կամավորների, ինչպես նաև սահմանամերձ համայնքների բնակիչների համար ուղարկվում էին հագուստ և սննդամթերք։ Ես հպարտության զգացում եմ ապրում եւ որպես մանկավարժ եւ որպես տնօրեն, որ կարողացել ենք մեր սերնդի մեջ դասիրակել այն հայրենասիրական, այն գեղեցիկ, այն ազգայինը, հայի այն տեսակը ձևավորեցինք, որ նրանք կարողանում են մեր պապերի, մեր նախնիների թափած արյամբ ստեղծված հայրենիքը պահպանել ու պաշտպանել։ Այս ամենը կազմակերպելով ուզում ենք ցույց տալ, որ ոչ միայն իրենք են պայքարում ճշնամուտը, այլ նաեւ մենք ուզում ենք նրանց օգնել եւ նրանց կողքին լինել։
Հայաստանի երիտասարդական հիմնադրամի 3 օրվա հավաքածննդամթերքն ու անհրաժեշտ բաղականները նույնպես ընդգրկվեցին Լոռի Արցախ նախաձեռնության շրջանակներում։ Փորձում ենք ինչ-որ ձևով ցույց տալ զինվորներին, որ մենք նույնպես նրանց կողքին ենք եւ քաջալերում ենք նրանց ուժ եւ փառք մեր սահմանները իրենց ուժով պահելու համար։ Առաջնագծի թեժ մարտերին մասնակցող զինվորներին ոգևորելու համար գրություններ, նկարներ ու մաղթանքներ են թողնում արկղերի վրա։ Մենք ձեր կողքին ենք, հայ զինվորներ, բարի ծառայություն, հայ զինվոր, մենք ձեզ հետ ենք, քաջ զինվորներ, փառք քեզ, հայ զինվոր։ Վաչամատինյան, Մհեր Թադևոսյան, Մոլորակ։ Մոլորակն այսօր այսպիսին էր, ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս եւ մաղթում միայն բարի լուրեր ու խաղաղություն։